Գոնի հացը չտանգացնեին, ճիշտ եմ ասում թե չէ։ Մնաց հացը ինչու՞ս մին թանգացնեն, հացը չթանգացնեն, ասենք ձետա, յուղա, դրան գոնի չթանգացնեին, էլի։ Ես էի չառաջոր գնացի մեր ցաղիցը փռիցը հաց առնելու, տեսա երբար զարմացա, որ հիմա ցահացը թանգացել է։ Միչեվ հիմա քանի սեր է։ Այ 80։ Ասենք տարբեր փռեր են, տարբեր գներ է, ճիշտ է, 170-180, բայց դե դարելա 200 դրամ։ Վանաձորում երրորդ օրն է հացը վաճառվում է 20-ից 50 դրամ թանկ, կապված տեսակից ու քաշից։ Ձետն էլ թանգացել, հացն էլ, ամեն ինչն է թանգացել։ Այսօր կանգնի մենասնեն, ոչ մի բան չի թանգացել, հետևը մենք, ոչ մի բանին չեն հետևում, ոչ մի բան։ Վանաձորի մի շարք խանութներում հրաժարականություններ տալ հացի վաճառքի հետ կապված Վանաձորի քաղաքի ամենաէժան կետում հացը 150 դրամ էր, այսօր արդեն 170 է։ Հաց թանկացել է մոտավորապես 3-4 օր արդեն մեր մոտ, հաց թանկացման հայտ ակավազ, որ ալուր արդեն թանկացել է։ Ճիշտ է, հիմա տեղումից են գնում, որովհետև ճանապարհները փակ, մեքենաները չեն գալիս, բայց հենց հիմա էլ, որ մենք խոսում ենք Ռուսաստանի մեր գործընկերների հետ, ում հետ որ խոսում ենք, ալուրը գնում ենք 9,000-9,500 դրամով, հիմա ընդեղ էլ դարձել է 11,000-11,500 դրամ։ Հիմա ուղղակի, որ մենք այս գնով էլ կարողանում ենք վաճառենք, ուղղակի ամենատակի գինն է դրա ձեռքն ու համար, որ ժողովուրդը կարողանան գնել։ Ճիշտ է, այտենց օգտել չկա, թեկուս զրոյի վրա էլ սենց աշխատենք այնքան ժամանակ, մինչև այս ամեն ինչ կարգավորվի, ճանապարհները բացվեն, արդեն որ ճանապարհները բացվեն, ալուրը գա արդեն կեժանանա, մենք էլ կկարենանք ժողովրդին նորից ավելի մաչելի գնով հասրամադրել։ Վանաձորի մի շարք խանութներում հրաժարվեցին մեկնաբանություններ տալ հացի վաճառքի հետ կապված Վանաձորի քաղաքապետի խոսքով էլ մինչև վերջերս Վանաձորում ամենաէժան հացն էր վաճառվում, 180 դրամանոց հացը քաղաքից դուրս 230 արժեր, տնտեսվարողների հետ պատճառներն են քննարկել։ 100-ն է թանկացել, երևի մաքսաձերծման կամ այլ երկրներից ներկրելու հետ կապված, կենից 100-ի այդ պարկն է թանկացել մոտ 4 դոլարի կարգի և 20 դրամով նաև հացի գնի մեջ տատանում է, կարծում եմ դա շուկայի ու նաև բնակչի վրա մեծ ազդեցություն չունենում, մանավանդ որ մնացած այլ ապրանքատեսակներ կան, որ նաև էժանացել են, մասնավորապես միսը, բենզինը։ Վանաձորում հացի գնի թանկացումներին նախ 3, ապա նաև այսօր Facebook-յան ուղիղ միացմամբ անդրադարձել է նաև վարչապետը, վստահեցնելով, որ տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահը զեկուցել է, իրենք զբաղվում են խնդրով։ Ես ուզում եմ արձանագրել, որ մենք իհարկե կշարունակենք հետևել իրավիճակին, մոնիտորինգ անել, և այստեղ խնդիրը հետևյալն է, ոչ թե ինքնին թանկացումներն են կամ ոչ թանկացումները, այլ որպեսզի մենք թույլ չտանք որևէ չհիմնավորված և չհիմնավորված գործողություն և թույլ չտանք, որ որևէ գնային շահարկումներ և չարշահումներ տեղ ունենան, մեծ հաշվով հասկանալով, որ կարող են նաև ինչ-որ գների փոփոխություններ տեղ ունենան։ Անետ Կարապետյան, Մհեր Թաթևոսյան, Թղթապանակ։